Բարև ձեզ, այսօր կուզենայի խոսել մանկական ակնաբուժության պրակտիկայում ամենակարևոր և այսօր դեռ ամբողջական չենթարկվող վիճակի մասին, որը կոչվում է կարճատեսություն։ Ողջ աշխարհի մանկական ակնաբուժները փորձում են գտնել տարբերակներ, բուժման մեթոդիկաներ, տակտիկաներ, ինչպես անել, որ կարճատեսությունը մանկական տարիքում հաստատվելու, ախտորոշվելուց հետո հնարավոր լինի կանխել նրա պրոգրեսիվ։ Ցավոք այսօր, այսօրվա մեր իրականության մեջ ողջ աշխարհը ստիպված է իրականացնել հեռավար կրթություն և բնականաբար երեխաները դեռահաս տարիքում, մանկական տարիքում ստիպված են լինում երկար ժամանակ անցկացնել համակարգչի առաջ, որպեսզի կարողանան ապահովեն կրթությունը։ Եվ բնականաբար դա վատ ազդեցություն կունենա ոչ միայն երեխայի սոցիալիզացիայի ընդհանուր օրգանիզմի աճի համար, այլ նաև ամենակարևորը տեսողության։ Եկեք հասկանանք, ինչ կարելի է անել, որպեսզի պահպանենք նման պայմաններում երեխայի տեսողությունը և թույլ չտալ, որ ունենանք տեսողության վատ տարածում։ Նախ կուզեի ծնողների ուշացնը գրավել այն շատ պարզ հանգամանքի վրա, որ փորձենք երեխայի տեսողական ակտիվությունը մոտ հեռավորության վրա սահմանափակել որոշակի ժամանակով։ Հստակ ունենանք 35-40 րոպե, որ երեխան նստած է լինում համակարգչի առջև, այնուհետև երեխան պետք է դադար տա և փորձի հանգստացնել աչքերը։ Մի շատ լավ օրենք կա, այսպես կոչված 20-20-20 օրենքը, կարող ենք այն փոփոխել 35-20-20 հաշվի առնելով դասաժամերը, և եկեք հիշենք, որ 20 րոպե տեսողական լարվածությունը մոտ հեռավորության վրա պետք է ընդմիջվի 20 վայրկյան 20 մետր հեռավորություն նայելու նայելով, և այսպիսով երեխան կունենա մի վիճակ, որ ունի մոտ հեռավորության վրա լարվածություն փոխարինի հեռու նայելով։ Սա թույլ կտա երեխայի աչքի մկանները հանգստանան, տեսողական համակարգը վերազինվի, այսպես կոչված, և կարողանա շարունակի տեսողական աշխատանքը։ Սրանով իսկ մենք արդեն կկարողանանք բավականին երեխային օգնել, որպեսզի նա պատրաստ լինի դեռ նոր մարտահրավերներին մեր կրթության, որը կարծում եմ դեռ կակնկալվի։ Սակայն երևի թե խոսքս ավարտեմ մի փոքր դրական նոտայով և ուզում եմ ծնողներին հորդորել, որ շատ մի անհանգստացեք, պարզապես փորձեք երեխաների կենսակերպում ավելացնել ֆիզիկական ակտիվությունը, երեկոյան պարզապես դուրս եկեք մանգալու մեր այսօրվա կրթությունից հետո և ձեր երեխայի տեսողությունը ոչինչ չի սպառնի։ Ուզենք թե չուզենք, մեր երեխաները այսօր պետք է ժամանակ անցկացնեն համակարգիչների առջև, եթե ոչ այսօր, ապա ապագայում։ Այնպես որ եղեք դրական տրամադրված և մեզ մոտ ամեն ինչ լավ կլինի։